Նեղվածություն չկա, անակնկալի մասով արդեն պատասխանեցի, որ իմ համար ակնհայտ է, որ ժամկետը ավարտվել էր և պետք է նորից մանդատ ստանա և որևիցե բան չեմ տեսնում դրա մեջ։ Ես եղել եմ ավագանի, եղել եմ պատգամավոր, եղել եմ փոխխոսնակ, այժմ եղել եմ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահ կամ Ազգային ժողովի նախագահ, դեռ կարծում եմ, որ ավելացնելու բան չկա։ Նկատում եմ, դուք ստացել եք ձեր համար գոնե հարցի պատասխանը, ինչու ձեր թիմը այդպիսի որոշում կայացրեց։ Չեմ կարող ասել, որովհետև նման քննարկում տեղի չի ունեցել, ու եթե ես գտնեի, որ կա ինչ-որ պատճառ, ես չէի առաջադրվի, ուստի ես և նման խոսակցություն չեմ ունեցել, և համարում եմ նման խոսակցությունը տեղի չէ։ Տեսեք, վարչության անդամները իրենք բոլորը իրավազոր, բարձր պաշտոն ունեցող և քաղաքական պատմություն ունեցող քաղաքական կուսակցության ամենաբարձրագույն մարմնի ներկայացուցիչներ են։ Հիմա իրանց որոշումն է, ես էլ եմ շատ որոշումներ եմ կայացրել, ասեք, չգիտեմ, ցուցակի մեջ մարդկանց ընդգրկելու, չընդգրկելու հետ կապված կողմ եմ եղել ինչ-որ մարդկանց, ինչ-որ մարդկանց դեմ եմ եղել, իրանց հետ նույնպես։ Ասենք հիմա ամեն բանի հետ կապված կարծում եմ ճիշտ չի նման քննարկման մեջ մտնել։ Եվ հարցը չեք էլ դիտարկում կուսակցությունից դուրս գալու։ Չէ, ես այդ կուսակցության ստեղծողներից եմ, ես քաղաքական պրոցեսի մաս եմ, քաղաքական պրոցեսի մաս մնալու եմ, ես մնալու եմ իմ ընկերների կողքը, այնքան ժամանակ, որքան որ կկարողանամ ծառայել, այնքան ժամանակ ինչքան իրանց պետք կլինեմ, եթե ինչ-որ տարբերակ, ինչ-որ առաջարկ կլինի, ես այդ առաջարկ